Փաստաբանական գրասենյակների ցուցահանդեսի շրջանակներում զրուցում ենք MG-Lex փաստաբանական գրասենյակի հիմնադիր Գևորգ Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Ինչպես է ձեր տպավորությունը փաստաբանական գրասենյակների էքսպոյի մասին, որ տաղավարի ներքո է ներկայանում ձեր գրասենյակը։ Հրաշալի երկու օր ունեցանք, բավականին իրազեկված էին քաղաքացիները եւ առաջին օրը առավելևս շատ ակտիվություն կար այցելուների, ստացան բավականին շատ խորհրդատվություններ, մեր տաղավարը թիվ 3-րդ տաղավարներ, MG-Lex փաստաբանական գրասենյակը իր ողջ թիմով մասնակցում էր ցուցահանդեսին եւ շատ քաղաքացիներ նախապես հերթագրվելով արդեն ստացան ինչպես անվճար խորհրդատվություն, նաև զեղչերի համակարգ էր գործում մեզ մոտ այս ցուցահանդեսի շրջանակներում եւ հետագայում սպասարկումը արդեն կլինեն բավականին մեծ զեղչերով, այսինքն նպատակը համ փաստաբանական գրասենյակների կայացման, ինստիտուտի զարգացման քարոզներ, նաև որոշակի սոցիալական խնդիրներ ունեցող անձանց նաև հնարավորություն էր, որ այս շրջանակներում գոնե հնարավորություն կունենան մատչելի ավելի իրավական ծառայություններից օգտվել կամ ընտրության լայն հնարավորություն կար, կարող են շրջել եւ իրենց խնդրի լուծումը հենց կոնկրետ մասնագիտացած գրասենյակին դիմեն, որովհետեւ կան գրասենյակներ, որոնք որոշակի ուղղվածությամբ են մասնագիտանում եւ այդ իմաստով բավականին մեծ հնարավորություններ ինչպես քաղաքացիների համար, այնպես էլ հենց իրավական ողջ հանրույթին ներկայանալու, որովհետև ինչպես տեսնում ենք, նաև մասնակցում են այլ գործընկեր կառույցների, հաշտարարների, նոտարական պալատ եւ այլ իրավական ոլորտում ներկայացություն ունեցողները եւ դա շատ մեծ նպաստ է ողջ իրավական համակարգի համար, նաև իրավագիտակցության քաղաքացիների այդ քարոզը բավականին կարելի ասել թիրախային եւ տեղի ունենում։ Որ ոլորտներով է առավել շատ մասնագիտացած MG-Lex-ը։ MG-Lex ընկերությունը հիմնականում սպասարկում է կորպորատիվ, քաղաքացիական իրավունքի ոլորտում, վարչաիրավական, աշխատանքային, բավականին զարգացած է նաև աշխատանքային իրավունքի ոլորտում սպասարկում ինչպես աշխատանքային վեճերով, նաև մենք իրականացնում ենք դասընթացներ կադրային աշխատակիցների համար վերապատրաստման պարապմունքներ, որպեսզի կատարելագործվեն գործնական հմտություններ ունենան աշխատանքի ընթացքում, քանի որ շատ ընկերությունների այդ կադրային բլոկը բավականին թույլ է եւ շատ խնդիրներ են ունենում ընկերությունները հենց մեկ սխալ հրաման կազմելու հետ կապված եւ դա հետագայում վիճարկման թեմա է դառնում դատարաններում եւ բավականին մեծ միլիոնների վնաս են կրում եւ նաեւ մեր գրասենյակը նպատակ ունենալով որպեսզի հնարավորինս շատ ավելի գրագետ կազմվեն այդ փաստաթղթերը, որ ընկերությունները հետագայում խուսափեն խնդիրներից դատարաններում կամ առհասարակ խնդիրներից, նաև այդ դասընթացներն ենք իրականացնում, նաև վերջին տարիներին քրեաիրավական ուղղվածությունն է բավականին խորացել MG-Lex փաստաբանական ընկերության, քրեական մեծաթիվ գործեր ունենք, մեծաթիվ արդեն նույնիսկ ասեմ արդարացումներ ունենք դատարաններում, քննչական գործողությունների ընթացքում, այսինքն քրչական վարույթների ընթացքում նաև կառչման գործեր արդարացման հիմքով, այսինքն նաև քրեաիրավական ոլորտի վրա մեծ շեշտ է դրվել։ Բացի դրանից նաև երիտասարդ փաստաբանների, նոր սկսվող փաստաբանների համար ունենք ամառային դպրոցներ, որի շրջանակներում սովորացնում ենք փաստաբանական հմտություններ, ոչ թե ակադեմիական ինչ-որ տեսական, ինչ-որ գիտելիքներ են փոխանցում, սովորացնում ենք ամենապրիմիտիվ բանից սկսած դիմում, հայցադիմում, միջնորդություն, բողոք, ներկայացություն դատարանում, այս բոլոր գործողությունները հենց պրակտիկայում դա ենք սովորեցնում, ինչպես կազմել, նույնիսկ ոչ թե հենց զուտ իրավական իմաստով, նույնիսկ հենց լեզվական իմաստով, այսինքն իրավական լեքսիկա օգտագործելու, ինչ բառեր օգտագործեն, որ բառերով սկսեն, որ բառերով ավարտեն, ինչ ֆորմա ունենա փաստաթուղթը, չէ՞ որ երբեմն կարող է շատ գրագետ փաստաթուղթը այնքան փնթի կազմված լինի, որը անձը նույնիսկ չուզենա կարդա, բայց կարող է շատ գրագետ չլինի, օրինակ փաստաթուղթը կազմված, բայց այնքան գեղեցիկ, էսթետիկ լինի կազմված, որ այն օրինակ պաշտոնատար անձին, որին հղում ես, երբ որ տեսնում է այդ փաստաթղթի կոկիկ լինելը, ճիշտ ձևակերպած լինելը, արդեն վերաբերմունքներ է դիմացինի փոխվում։ Դրա համար թեկուզ փոքրիկ դետալներ են, բայց շատ կարևոր են։
առհասարակ ես կարծում եմ, որ փաստաբանության մեջ դետալներ, փոքրիկ դետալներ չկան։ Խոշոր բաները բոլորն էլ տեսնում են։ Փաստաբանի հենց գլխավոր ֆունկցիան այն փոքրիկ դետալները, փոքրիկ խնդիրները, թիրախները տեսնեն եւ հենց այդ դրա վրա կառուցել մարտավարությունը եւ հասնել հաջողության։ Քանի տարվա պատմություն ունի գրասենյակը ձեր։ Գրասենյակը արդեն այս տարի լրացավ 15 տարին, ինչ գործունեություն է իրականացնում, գրանցվել է 2011 թվականին եւ այս տարիների ընթացքում բավականին ձեռքբերումներ են ունեցել, ինչպես անձնակազմն են ընդլայնվել մեր գրասենյակի տարբեր ոլորտների արդեն մասնագետներ ունենք, որոնք հենց կոնկրետ զբաղվում են օրինակ իրավական, կորպորատիվ սպասարկման, կադրային սպասարկման, քաղաքացիական, ընտանեկան, վարչական, այսինքն ունենք տարբեր ուղղվածություններ եւ դրանց մասնագետները բավականին հագեցել է նաեւ տեխնիկական միջոցները, հնարավորությունները, ասեմ ավելին, այս տարի նաեւ մենք արդեն նոր մեծ շենքային տարածքի ձեռքբերում ունեցանք, սեփական արդեն մենք մեր գրասենյակը ունենք տարածքը բավականին մեծ ընդարձակ եւ որը արդեն ավելի լայն հնարավորություններ է բացում, ավելի շատ եւ ավելի որակյալ ծառայություններ մատուցել մեր հանրությանը։ Ունեք նոր նպատակներ, նոր նախաձեռնություններ, որոնց մասին ուզում եք իրազեկել հանրությանը։ Նոր իմ խոսքում կարճ ասացի, փոքրինչ երկար անդրադառնամ, նոր նախաձեռնություն չէ, բայց նոր որակի, նոր ձևի պետք է մոտեցում անենք հենց երիտասարդ փաստաբանների համար, որոնք պետք է կայացման հնարավորություն ունենան, որովհետև եթե ունենում են արտոնագիր, շատերը աշխատանքի մեծ փորձ չեն ունենում եւ շատ տեղերը պահանջում են փորձ աշխատանքի։ Իսկ MGLEX փաստաբանական գրասենյակը շատ լավ հնարավորություն է տալիս երիտասարդ փաստաբանների համար, որոնք չունեն մեծ փորձ, անցնեն ամառային դպրոցը, այդ դասընթացները, գործնական հմտություններ ունենան, իրականացնեն հենց կոնկրետ պրակտիկ գործեր եւ ունենան արդեն իրենց кейսերը, այսպես ասած, եւ որոնք հնարավորություն կունենան հետագայում այլ գործատուներին ներկայացնել, թե իրենք ինչ աշխատանքներ են արել, ինչ հաջողությունների են հասել, դա պետք է իրականացնենք նաև կադրային գործի վերապատրաստման HR ոլորտում վերապատրաստման դասընթացներն ենք ավելի ակտիվացնելու, ավելի մեծ շրջանակներ պետք է ընդգրկենք, այսինքն նույնիսկ այն անձանց համար, որոնք առհասարակ աշխատանքային օրենսդրության հետ առնչություն չունեն, որպեսզի այն չափ մատչելի լինի նյութը, որպեսզի կարողանան ամբողջությամբ անցնել եւ գործնականում իրականացնել։ Առաջիկա նաև պլաններից է մեր նաև իրավական սպասարկման ոլորտի ընդլայնումը, նաև եվրոպական դատարան դիմումների ներկայացումը, ունենք արդեն բազմաթիվ գործեր, որոնք գտնվում են եվրոպական դատարանի վարույթում, ընթացիկ եւ այս ուղղությունը նույնպես լավ ակտիվ արդեն զարգանում է մեր գրասենյակում, արդեն բավականին փորձ ենք ձեռք բերել եւ պատրաստ ենք արդեն այն քաղաքացիներին, որոնք ցանկություն ունեն դիմելու մարդու իրավունքների եվրոպական դատարան, նաեւ այդ ոլորտում ծառայություններ մատուցել։ Շնորհակալություն շատ, հաջողություն եմ մաղթում ձեր նպատակներում եւ այսօր մաղթում եմ դրական օր։ Շատ շնորհակալություն։